Ձեր կարծիքով ինչու է Նիկոլ Փաշինյանը անընդհատ խաղաղությունից խոսում, երբ Ալիևը սպառնում է բնաջնջել ամբողջ Հայաստանը։ Չեմ կարող ասել Նիկոլ Փաշինյանը, չեմ կարծում, որ այն մարդն է, որի մասին արժի խոսել եւ քննարկել իր արածները։ Իր անգրագիտությունից, որտեվ երկրի ղեկավարը պետքա կիրթ լինի, պետքա լավ կրթություն ունենա, առնվազն հասկանա իրավաբանությունը ինչա, տնտեսագիտությունը ինչա, մի քիչ էլ խելքանի ռազմավարությունից, իսկ ինքը անգրագետ է։ Ինքը իր ասածն ու արածը չի համապատասխանում, ինչ խաղաղության մասին է խոսքը, եթե քո որդու գլուխը կտրում են, գնդակի տեղ տշում են, իմ տղաս պատերազմին մասնակից ա եղել, եթե երեխային ծնողը միջև օրս չի քթե, այրված թեկուզ վիճակում մասունքները չկա, ինչ խաղաղության մասին է խոսքը, դա ամենաառնվազագույնը չգիտեմ, պետք է խելագար լինես, որ այդ մտքին համաձայն լինես, բայց ես ասեմ, ես կոտրած ձեռքովս Նիկոլին դեմ եմ, պաշտպանել եմ իրան, կողմնակից եմ ելել, բայց հիմա չեմ հասկանում խաղաղության խոսքի մասին, անգամ խոսք չպետք է լինի, դու հələ քո գերիները վերադարձրու, ես չեմ ասում են Բաքո Սահակյան ու դրանց մասին խոսք չկա, թող դրանք իրանց պատիժը կրեն բանտում, Արայիկ Հարությունյանը կոֆե էր խմում թուրքերին, հրավիրում էր, դրանց մասին չի խոսքը, շատ տղաներ կան, որ ընկել են գերի, թող այդ գերիներին հետ բերի, թող որոշի ժողովրդի ճակատագիրը բերել է Ղարաբաղցիներին, լցրել է Հայաստան, ասում են թող գնան աշխատեն, ուր գնան այդ խեղճ ժողովուրդը, մի հատ ափսիա կոտրվում տան մեջ սիրտդ կտոր ա լինում, բա տուն ու տեղ են թողեք այդ մարդիկ, մարդկանց հասկանել է պետք, չեն հասկանում, ստեղի ժողովուրդը Ղարաբաղցիներին չեն հասկանում, ասում են գնացեք Ղարաբաղ, եկել եք մեզ խանգարում եք, այսինքն այդ մարդիկ հայ չեն, հիմա լեննականցին իրավունք չունի գաստեղ ապրի, մարդունեցին իրավունք չունի, նույն բանն է, նույն խոսքն է, ուղղակի այնքան լսված եմ, չեմ կարում, հուզված եմ, մաման, որ ասում եք խաղաղություն, ես չգիտեմ, ես խելագարվում եմ այդ խաղաղության բառից, սիրում եմ, կողմ եմ, ուզում եմ խաղաղություն լինի, մեղք են, կոտորվում են ժողովուրդը, բայց հարցեր կա, պետք է լուծեն, ոչ թե Ալիևը ռուսք տապտա, ինքն էստեղ գնում է խոնարհվում է, գետինը մտնի ինքը, որ մեր ղեկավարն է, ես իր տեղ ամաչում եմ ու ինձ այնքան են մերոնք ասում են, ամոթ քեզ, որ մեր կռիվ էր տալիս Նիկոլի համար, քո Նիկոլն է գնա դե, ինչ ասես, թող գերիներին հետ բերի, այդ տարածքային բաները ուղղի նոր խաղաղությունից խոսա։ Ինք խաղաղություն չուզեր, ինք մինակ իր բաշտոնը գուզե, երգիրը երտա, չերտա, իրեն պետ չի, գիժ մեկը եկերը նստերը մեզի։ Ապուշի մեկն է, սատես բաներ է խոսում, խաղաղություն որ ասում է, պետք է երկու կողմն էլ համաձայնվեն, չէ՞։ Նա լրիվ ուրիշ բան է ասում, սա լրիվ ուրիշ բան է ասում։ Վախենալուց։ Ինքը չի կարողանում է դարձելուց, ժողովրդի վրա է էլի։ Ոչ մեկին չեմ հավատում ճիշտն ասած։ Փաշինյանը հույս է տալիս։ Զիջել է իմ սխալ է։ Եվ նա ասում, որ այսօրվա խոսքը վաղվան չի բռնում, որտեղ չեմ կարող ոչինչ պատասխանել իրեն փոխարեն։ Դուրս է գալի, ես էլ իրեն նման ստում եմ։ Ին վրա մենակ ազդում է, որ ինքը տենց ոգևորված ինչ-որ հակաբաներ խոսալուց, այդ ամբողջ ազգային ժողովի խելոքները հոծապ չեն տալի աշխարհի երջանիկ կլինի։ Դա ավելի շատ է ազդում, որ այդքանը նստած, ինքը նենց խոսում է էլի։ Չեմ ուզում շատ մանրանամ։ Պարզա ինչ է խոսում, Արցախը պիտի մոռանալ եղերնը եւ այլն, ու նենց երջանիկ են ծապ տալի, որ ինքը ոգևորված։ Իսկ խաղաղության մասին ինչ կասեք։ Ջանից դու հավատում ես այդ խաղաղությունը։ Ծիծաղելի է, ինչ ասեմ, այ բալաջան։ Նորմալ մարդը գիտի, որ դա անհնար է։ Այնտեղ կրակում են ամբողջ անընդհատ ինչ խաղաղություն, այդ սաղ պլանավորված բան է ժողովրդին քիչ հանգստացնել։ Այդքան բան։ Ուղղակի մեզ համբերություն, վերջը լավ կլինի, սենց չի մնա, այ բալա։ Մենք այդքան բան ազգ չենք, ուղղակի չենք հասկանում, հավատներս չի գալու, մենք սենց դեպք չենք տեսել։ Ուղղակի չեմ ուզում, արդեն սաղ ազգն էլ գիտի, ինչա, ինչի, ձևի է եւ այլն, այդքան բան։ Սպառված մարդ է։ Կապես չեմ կարող պատասխանել իր կողմից հիմարությունը։ Ովն էլ դնեք, այս 80 տարի հետո էլ չի դզվեց երկիրը, սա բեսպրեդել է, ստեղ հանցագործ կյանք է, ստեղ ոչ մի օրենք չկա, ոնց որ Գերմանիայում, Եվրոպայում, մեր ազգը քայլել չգիտեն աճու ձախ, գալիս են վրետ,
Իսկ գնալ Եվրոպա հանգիստ, ոչ մեկ ոչ գորգորում է, ոչ շվճովում է, հանգիստ ժողովուրդը հաճույք են ստանում։ Լույսը որ բացվում մարդիկ հաճույք են ստանում, ստեղ ինչ հաճույք։ Ներվայնացած քնում ես, դերվայնացած արթնանում ես։ Ստեղ կյանք չկա, ինչ խաղաղություն մեռնեմ ջանի, 30 տարի վեկալան սաղ մեր Կարեն Դեմիրճանով սաղին գյուլին, դրանից հետո ինչ խաղաղություն։ Տես բան որտեղ է գրված, տես բան որտեղ է եղել է, չի եղել։ Գժդնլար, գիժ ազգին։ 30 տարի այս հարցը սենց է ու անտեսել են այն մանրուկները, որից սկսվել է մեծ բարդությունները։ Դրա համար գիտեք ինչ ցուցադրական բանը ոչ մեկին ժողովրդին պետք չի։ Պետք է որ իրոք մենք ունենանք լավ ղեկավար, որ կարողանանք ոտի կանգնենք, մեր ժողովուրդը ոտի կանգնի։ Փաշինյանի մասին ինչ կասեք։ Գիտեք ինչ, ոչ մի լավ բան չեմ ասի, որովհետև ոչ մի լավ բան չի եղել։ Իմ ժողովրդի համար ոչ մի լավ բան ես չեմ տեսել։ Ոչ թոշակներն են բարձրացրել, ոչ աշխատավարձներն են բարձրացրել, մենակ բարձրացրել են գները եւ այս տրանսպորտի հարցը։ Խիղճ կատակություն է։ Ուրիշ ոչ մի բան, հեքիաթներ են պատմում ու ժողովրդի կարծում են, որ ժողովրդի ականջները փխի ականջերի նման է, կարելի է լապշա ընդհատ կախել, որ ժողովուրդը այդ ամեն ինչը կուլ տա։ Ես նույնիսկ գիտեմ մարդիկ, որոնք իր կողմն են, բայց ես չեմ հասկանում, ես այդ դիրքը չեմ հասկանում, ինչը կարող է իր կողմը լինի, երբ որ շատ վատ վիճակում է։ Մեր Հայաստանը եղել է ամենաբարձր եւ ամենահարուստ երկիրը, իսկ հիմա մենք ամենաաղքատն ենք։ Ու շատ ցավալի է։ Նիկոլ Փաշինյանին չեմ ընդունում, ոչ մի ասածին չեմ հավատում եւ չեմ ուզում քննարկել իր ամեն մի ասածը, որովհետեւ ոչ մի բանի չեմ հավատում, բոլորովին չեմ հավատում։ Շարունակաբար միայն լսել ենք խաղաղություն, խաղաղության պայմանագիր ստորագրում, ուր է խաղաղությունը, երբ որ մինչև այսօր կրակում են։ Չեմ հավատում ոչ մի բանին։ Այս սատանայի անունը մի տվեք իմ մոտ։ Խաղաղությունը ով չի սիրում խաղաղություն, բայց այս գնով խաղաղություն ամբողջ ազգին խառնեց իրար։ Այդքան զոհերտվեցինք, տարածքներ, երկրորդ պետություն ունեինք, ով էր մեղավորը, այսօրվա սատանան, դուք գիտեք ես ում մասին եմ խոսում։ Եվ միակ պատճառը նա չի, ժողովուրդը գոնե պատերազմից հետո, հասկանալով, որ պատերազմը ստարկված էր, որպեսզի այս վիճակին լինի, գնաց նորից ընտրեց շրջաններում, չոր գարը էր մորթում։ Մեր ժողովրդի հասունությունը, տկարությունը բերեց սրան։ Մենք պիտի վերադառնանք նորից 88 թվական։ 1988 թվականին զարթոնքը պիտի նորից լինի, եւ կլինի, ես համոզված եմ։